Արևելյան գործընկերության նախարարական մանձևաչափով հանդիպում նստեց Վարդան Ալբանդյանի երկրորդն է նախորդը տեղի ունեցել 2013 թվականին։ Հանդիպման ժամանակ քննարկվել են Ռիգայի գագաթաժողովի ընթացքում ձեռք բերված պայմանավորվածությունների հիմնական կետերը, ինչպես նաև տեսակետներ են փոխանակվել Արևելյան գործընկերության արդյունավետության բարձրացման և այն արդյունքների մասին, որոնց հնարավոր է հասնել մինչև հաջորդ գագաթաժողովը, որը ծրագրված է անցկացնել Բրյուսելում 2017 թվականի նոյեմբերին։ Վերջին 2 տարիներին Ռիգայի հռչակագրի դրույթների խորացումը գտնվում է իրագործումը գտնվում է մեր ուշադրության կենտրոնում։ Հայաստանի պարագայում կարող եմ ասել, որ անցնող տարվա ընթացքում տեսանելի արդյունքների ենք հասել։ Կայացել են Հայաստան-Եվրոմիություն նոր շրջանակային համաձայնագրի բանակցություններ և կողմերին հաջողվել է գրանցել զգալի առաջընթաց։ Միացել ենք Եվրոմիության մի շարք ծրագրերի, ինչպիսիք են փոքր և միջին ձեռնարկությունների զարգացման կոսմե ծրագիրը, հետազոտությունների ու նորարարության Հորիզոն 2020 ծրագիրը, մեկնարկ է տրվել ստեղծագործ Եվրոպա նախաձեռնությանը միանալու գործընթացին, ինչը հնարավորություն է տալիս ընդլայնել մշակութային փոխանակումների շրջանակը։ Հարևանության քաղաքականության և ընդլայնման հարցերով Եվրամիության հանձնակատար Յոհանես Հանը համագործակցման առանցքը համարեց տնտեսական զարգացումն ու շուկայի հնարավորությունների ստեղծումը, ենթակառուցվածքների ուժեղացումը և լավ կառավարումը, փոխկապակցվածությունը և էներգետիկ արդյունավետության գործոնը, ինչպես նաև ազատ տեղաշարժն ու շփումը։ Յոհանես Հանը ընդգծեց, որ հաջորդ տարի 10,000 փոքր ու միջին ձեռնտեսների օժանդակելու ծրագիր է նախատեսվում իրականացնել նաև վերջինը կարևորեց նաև պետական կառավարման բարեփոխման և հատկապես արդարադատության ոլորտում բարեփոխում կատարելու առանցքային նշանակությունը։ Նրա խոսքով ցանկացած ներդրող պետք է համոզված լինի, որ տվյալ երկրի դատական համակարգը անկախ է և անաչառ, իսկ Եվրամիության արտաքին գործերի գլխավոր քարտուղարի տեղակալ Ժան Քրիստոֆ Բեյաղը նախ շնորհակալություն հայտնեց հայկական կողմին նման հանդիպում կազմակերպելու համար, ապա հատկանշեց. Եվրամիությունը կարող է կամուրջ լինել Եվրամիության 28 և Արևելյան գործընկերության 6 երկրների միջև։ Այսօրվա հանդիպումը թույլ կտա ավելի մեծ առաջընթաց արձանագրել այդ ուղղությամբ։ Եվրամիություն Հայաստան շրջանակային նոր համաձայնագրի մասին հարցին ի պատասխան Յոհանես Հանը նշեց, որ այն կստորագրվի շուտով, սակայն մինչ այդ տարվում են բանակցություններ։ Այս ընթացքում մենք ունեցել ենք 6 փուլ բանակցությունների, որոնք բավական հաջող բանակցություններ են եղել, բանակցային թիմերը առաջ ընթաց են արձանագրել, հաջորդ փուլը նախատեսված է դեկտեմբեր ամսին, և ես կարծում եմ, որ եվս 2-3, ոչ ավել չեմ կարծում, որ ավել էլի մենք կարիք կունենանք և մենք կավարտենք բանակցությունները։ Իդեպ Հայաստանը նաև հետաքրքրություն է ցուցաբերել քաղաքացիական ավիացիայի համաձայնագրի շուրջ բանակցություններ սկսելու համար, ակնկալվում է, որ առաջիկայում Եվրամիության անդամ պետությունների կողմից կանաչ լույս կվառվի բանակցությունները սկսելու համար։